Կեցի՛լ, ծո։ Այո։ Անունդ ի՞նչ է։ Ռուբեն։ Ռուբեն։ Իմ անունս էլ։ Կարիք չկա ձեր անունը ասելու, բոլորն էլ ձեզ ճանաչում են, պարոն Մհեր Մկրտչյան։ Ասեմ ավելին, ծնվել եք 1930 թվականի հուլիսի 4-ին Գյումրիում, նկարահանվել եք։ Ծո, հələ շունչ քաշե, խելառ է։ Ես գիտեմ, որ ինձի բոլորը կճանչնան։ Կսեմ, իմ անունս էլ է քու անունիցդ, բայց մեր մանկության տանգոն կինոյի մեջ է։ Այդտեղ Ռուբեն կխաղայի։ Հա, տեսել եմ այդ ֆիլմը, շատ լավն է։ Եկել ես Գյումրին տեսնի՞ս։ Չէ, Գյումրիում շատ եմ եղել, արդեն ամեն ինչ տեսել եմ։ Ծո, սայլուկ, Գյումրի միշտ էլ բան կա տեսնելու։ Կուզեք մի հատ նենց բան ասեմ, որ հաստատ չեք տեսել Գյումրիում։ Քեզի՞։ Չէ, ինձ չէ։ Բը, հնարավոր չէ, էնպես ուրիշ բան ասես, որ չեմ տեսել ստեղ։ Հնարավոր է, քանի որ նոր է ստեղծվում, էն էլ Շվեյցարիայի կողմից։ Ու էս շատ մեծ իրադարձություն է ոչ միայն Գյումրի, այլ ամբողջ Հայաստանի համար։ Իա, ինչ է որ։ Պատկերացնում եք, Հայաստանում, իսկ ավելի կոնկրետ Գյումրիում անցկացվելու է միջազգային EHL հյուրանոցային բիզնես դպրոցի ուսուցում։ Ու որ ամենակարևորն է, ուսանողները վերջում ստանալու են շվեյցարական դիպլոմ հենց Լոզանի համալսարանի կողմից։ Ըդիկ հետաքրքիր բան կսես։ Ըդիկ շատ կարևոր բան կսես։ Հատկապես կրթաթոշակների առկայության պարագայում։ Եթե ավելի մանրամասն հետաքրքիր է, այցելեք իրենց պաշտոնական կայքը, ես էլ այցելեմ ձեր տուն-թանգարան։ Էսքան ժամանակ հələ չես այցելել իմ տուն-թանգարան։ Իհարկե այցելել եմ, պարոն Մհեր Մկրտչյան, ուղղակի ձեր նման մարդկանց տուն-թանգարան մի անգամ չի, որ պետք է այցելել։ Ձեզ տնից բան պետք է։